Ми стоїмо так, як і кур. Ознажував старцвитів, на їх ознажував Ілерсум, аж хатанкаїм бажаном катарець. Аз гінжові ворушвам на хатисла царцеля бажан вецін чорс хамбі воронки равелі мотеїн, є чорс мекі кентахум бунен, кюрі аканчур є тахум, аж хатанкаїм карковій харцерне усум носірум, є гето, є хор харцеля патрастен лінум, амбуш ознажував кенархум. Այս ընթացքում կարող եմ արձանագրել, որ բավական համերաշխոտ լողտում և բավական լուրջ աշխատանքի արվել, բայց ավելի այս աշխատանքները կարելի է իբրև նախապատրաստական բնութագրել։ 100-ից ավելի հարցաշարեր են կազմվել բոլոր ոլորտների վերաբերյալ, այդ հարցաշարերը քննարկվել են սկզբում ոլորտային պատասխանատուների հետ, էներգետիկայի նախարարի, կարգավորման հանձնաժողովի նախագահի հետ և բաշխվել են ըստ պատասխանատվության։ Հարցերը ուղարկվել են, ստացվել են պատասխանները շուրջ 5-600 էջի սահմաններում պատասխաններն են ստացվել, և հիմա այդ պատասխանները վերլուծելու ուսումնասիրելու փուլում է։ Հանձնաժողովը նաև ունի իր փորձագետները, և այս ընթացքում, եթե հիշում եք, հանձնաժողովը երբ որ ստեղծում էր, քաղաքական համաձայնություն գոյացավ, որ ընդդիմություն, իշխանություն համաձայնությամբ պարիտետով պետք է աշխատենք, այն ժամանակ 5 քաղաքական ուժեր ընդդիմությունն էին ներկայացնում, 5-ը իշխանության կողմից էին ներկայացված, բայց վերջին փոփոխությունների հետևանքով, օրինակ երկիր, որ հայտարարեց ընդդիմադիր, այստեղ պարիտետը խախտվեց և ազգային ժողովը որոշեց վերականգնել պարիտետը։ Փաստորեն նաև 3 նոր անդամներ են ընդգրկվել, մեկը պարոն Հարությունյանի փոխարեն Դավիթ Հարությունյանի, որը նախարարը նշանակվեց, և երկուսը այս պարիտետը վերականգնելու համար, որոնք նոր են մտնում հունի մեջ։ Մենք ունենք ժամկետ։ Մենք ունենք ժամկետ մինչև այս նստաշրջանի ավարտը, ազգային ժողովը այդքան ժամանակ է տվել հանձնաժողովին, և բնականաբար մենք առաջիկայում պետք է ներկայացնենք միջանկյալ հաղորդում, բայց նկատելով և աշխատանքի ծավալը և ժամանակատարությունը, ակնհայտ է, որ այս հաղորդումը կլինի միջանկյալ հաղորդում։ Կլինի միջանկյալ հաղորդում, արդեն կատարված և արդեն որոշակի զրակայությունների վերաբերյալ կտրվեն քննատականներ, և եթե ազնաժողովի տրամադրվածությունը բնականաբար այդ է առաջարկել, որպեսի ժամկետը երկարաձգվի, արդեն դա ազգային ժողովը ինքը կորոշի երկարաձգել, մինչև երբ երկարաձգել, որ հարցերը կմնան կիսատ, որ հարցերի վերաբերյալ իսկապես խոր շարունակական աշխատանքներ մենք իրականացնենք։ Ամենակարևորը ես կարծում եմ, որ մինչև այսօր աշխատանքները գրեթե 99%-ով եղել են իսկապես խոր քննարկումների և փոխադարձ վստահության մտքում, եթե կարողանանք այս մտքը պահել, և վստահ եմ, որ այս հանձնաժողովը կարող է էական հարցեր բացել և էական դերակատարություն ունենալ ընդհանրապես այս համակարգի վրա։ Ձեր բոլոր հարցադրումներին պատկան մարմիններին ուղղված ստացել եք սպառիչ պատասխաններ։ Չէի կարող ասել, որ բոլորը սպառիչ են, նաև տեսեք զուտաշխանքային կարգով, երբ որ մենք ստացել ենք պատասխանը և ուսումնասիրել ենք, առաջացել են նոր հարցեր որոշ դեպքերում, հարցերի վերլուծությունը մեզ բերել է նաև մի շարք նոր հարցեր ձևակերպելու խնդրի, մեկ, և դրանք մենք նորից ենք ուղարկել համապատասխան մարմիններին, մոտ 100 չները ուզում, մոտ 20 նոր նման հարցեր ենք ուղարկել լրացիչ, գումարած նախկին 90 հարցերին, և բացի այդ եղել են պատասխաններ, որոնց մեջ լրացիչ մեկնաբանության, բացատրության հիմքերը ճշգրտելու խնդրի առաջել, որոնք էլի մենք շարունակում ենք աշխատել։ Բացահայտումներ կան պատասխանների մեջ։ Գիտեք, ես հիմա չէի ուզենա կանխակալ դիրքորոշումներ ասել, բայց որոշ հարցեր արդեն իսկ որոշակյորեն լույս սփռվում է, որոշ հարցեր արդեն պարզ են դառնում, բայց մենք փորձագրել ենք հետևյալ սկզբունքը. Ենթախումբը իր բլոկի հարցերի վերաբերյալ կպատրաստի եզրակացություն, առաջարկություններ, և հանձնաժողովը արդեն ամբողջ կազմում կքննարկի այդ եզրակացությունը, և ըստ այդմ կներառի միջանկյալ զեկույցի մեջ։ Մենք մա այս փուլում ենք։ Ասեմ, որ քանի որ այս պարիտետը վերականգնելու առումով հանրապետական կուսակցությունից պաստորեն պարոն Գարեգին Նուշիկյանը լրացրեց Դավիթ Հարությունյանի տեղը, և երկու հոգի ևս պարոն Մելիքյան Գագիկը և Լեռնիկ Ալեքսանյանը ներգրավել են հանձնաժողովի մեջ։ Իսկ հանձնաժողովի գործունեության արդյունքում և ձեր պատկամարմինների ստացած պատասխանների արդյունքում հնարավոր է ակնկալել գազային ոլորտում որոշակի փոփոխություն, թե
ներքին ոլորտում, թե արտաքին այդ պայմանագիրը, որ մենք կգցինք գազգրումի հետ։ Ներքին ոլորտում վստահ եմ, որ կլինեն հստակ պարզաբանումներ, բացատրություններ, եկեք չշտապենք, ներքին ոլորտում կլինեն գնահատականներ, բացահայտումներ, կլինեն նաև եզրակացություններ և առաջարկություններ, որոնք վստահ եմ կազդեն համակարգի հետագա գործունեության վրա, սա իհարկե արդեն ուրվագծվում է, առնվազն հանձնաժողովը այդ բոլոր առաջարկությունները, եզրակացությունները կունենա։ Ինչ վերաբերում է բուն Ռուսաստանի պայմանագրի հետ կապված, նման խնդիր ազգային ժողովի պայմանագրի հետ կապված չի դրել հանձնաժողովի առաջ, բայց խնդիրը դրել ուսումնասիրել Հայաստանի հնարավորությունները բազմակողմ և հետագայի համար նաև հնարավոր վտանգները չեզոքացնելու և ռիսկերը նվազեցնելու խնդիր, որը ես ուսումնասիրում եմ։ Շատ արկարտիկները հնչել նաև ստերեթին ձեր կողմից, որ ինչու է սահմանից հետո գազգինը կտրուկ թան կանում այդ կան, ինչու է սպարողին հայրոսգազարդը կտրուկ թան գնով վաճառում, հնարավոր է այդ բացահայտումների արդյունքը ազդի գազգինը։ Եկեք թեական բաներ չասենք, բայց չորս ենթախմբերից մեկը ամբողջովին և բազմաթիվ այնտեղ հարցեր են նշված, զբաղվում է սահմանից հետո սակագնի գոյացման մեխանիզմներով, իրավական հիմքերով, դրա հիմնավորվածությամբ, դրա օրենսդրական բոլոր բաներով, այստեղ շատ լուրջ աշխատանք կատարվում է։ Բայց կա փաստային հանգամանքներ, որոնք իսկապես կարող են վստահել։ Կապրենք, կտեսնենք, քանի դեռ հանձնաժողովի միասնական իզրակացություն վերջնական քննարկում չի եղել, ճիշտ չի որևէ թեական կամ կանխակալ բան ասելը, բայց այդ բլոկով իսկապես շատ լուրջ աշխատանք այսօր կատարվում է։